բավական լավ հանդիպում ստացվեց, քաջ գիտակցում ենք, որ ինչի համար են պայքարում երկու թիմերը։ Ամենայն դեպս ճիշտ է, շանսերը մեր կորցրել ենք արդեն առաջությունում, բայց ոչ մեկ թող չկարծեն, որ հեշտ միավոր ենք բաժանել։ Ամենայն դեպս հասկանում ենք Շիրակը 3 խաղ պարտություն ուներ, ինչ ձև էին տրամադրված, լավ կոշտ պայքար եղավ, ափսոսում եմ, որ լավ հակագրողի շանսեր ունեինք երկրորդ կեսում, ուղղակի մի քիչ չէր հերիքում վերջնում ասում, որի արդյունքում նաև հենց հակագրողի դեպքում մենք ընդա կորցրեցինք ու գոլ բաց թողեցինք խաղի վերջի րոպեներին, այդ ցավալի է, մյուս կողմից էլ երևի հասկանում ենք, որ երկու ստիպված փոփոխություններ պաշտպանությունում դա շատ բարդ է, թե մարզչի, թե թիմի համար, որովհետև մենք չկարողացանք փոփոխություններ կատարենք, որպեսզի խաղը հաղթեինք, այսինքն ստիպված էինք, որ պաշտպան փոխեինք։ Դե միշտ իմացեք, ամեն մի թիմ խաղում այնքան, ինչքան մրցակիցն է թույլ տալիս, հիմա համատել շատ բարդ է, այնտեղ ուրիշ մարտավարություններով էինք խաղում, այնտեղ ուրիշ մարտավարություններ, այնտեղ դրսում էր Շիրակը խաղում, այնտեղ տունն է խաղում, շատ բարդ է ինչ-որ ասել, ինչ-որ բաներ փոխվել, դե մենք գիտենք միշտ էլ Շիրակը այն ամենահայկական կայուն թիմերից մեկն է, ինքը մի հատ պլան կա, որ դրանից ներքև չի խաղում, եղան խաղեր, դե բնական է, ֆուտբոլը անդադար չի լինի, որ նույն մակարդակի վրա խաղաց, ամենայն դեպս այսօր մեծ ցանկությունը երևում էր երկու թիմերի, թե մեր մոտ կար հաղթելու ցանկություն, թե Շիրակի մոտ, Շիրակի մոտ գրավորը բնական է, այսօր Շիրակը պայքարում է չեմպիոնության համար։ Հիմա կոնկրետ ամեն խաղի մենք պայքարել ենք հաղթելու համար ու խաղային ձեռագիր պետք է ունենանք, կոնկրետ մեր մարչական շտաբի, մեր փիլիսոփայությունը պետք է կարողանանք տանք, առջևում նաև գավաթ կա, ինչպես գիտենք, ես կիսաեզրափակիչ ենք դուրս եկել, պատրաստվել ենք գավաթին, ամենայն դեպս այս երկու ամիսը մենք պետք է հասկանանք ուր ենք ուզում գնանք ու նոր մրցաշրջանից արդեն սկսենք, հիմա կոնկրետ այս պահի դրությամբ իհարկե առաջնայիններից մեկը գավաթ։ Ամեն մարզիչ նամանվանդ Հայաստանում իր խաղի մարտավարությունը ընտրում է ըստ իր ունեցած ֆուտբոլիստների որակի։ Միտեղ կարող դու ունենաս ավելի տեխնիկապես գրագետ ֆուտբոլիստներ, ուրիշ ֆուտբոլ դավանես, միտեղ կարող ունենաս ֆիզիկապես տվյալներով ուժեղ ֆուտբոլիստներ, ուրիշ ֆուտբոլ։ Ամենայն դեպս այն, որ մենք գիտենք կոնկրետ ինչ ֆուտբոլիստներ ունենք մեր մոտ, իմ կարծիքով ստացվում է խաղը ու մոտ ապագայում էլ ավելի կլավացնենք, մի քիչ ժամանակ է հարկավոր։ Սկզբնամասում հա, գոհեինք, հետո վերջնամասում մի քիչ զգացեց օգնությունը, որովհետև էլի եմ կրկնում, պաշտպան փոխելը շատ բարդ բան է, շատ, հավատացեք, երկու պաշտպան փոխել ու ընդամենը երեք փոխարինումից, դա չէր կարող չազդել, նույն առջևի խաղացողները հսկայական մեծ աշխատանք կատարեցին, որը բնականաբար դժվարացնում է, որ էլ ավելի թարմ լինեն, էլ ավելի ագրեսիվ լինեն ես գրոհի եզրափակման փուլում։ Մենք ճիշտ ասած մարտավարություն փոխեցինք, սկսեցինք մի հենակետայինով խաղալ, որը իր դրական ազդեցությունն էլ ունեցավ, ինչպես նշեցիք, ուղղակի պետք է կարողանայինք վերացել գոլի, բայց այդ գոլի պահով այդ ճիշտ հակագրոհ է, բայց հիմա ես ինձ լավ չեմ հիշում, ուզում եմ տեսայրիզը նայեմ, նոր ինչ-որ վիվը տանենք, բայց ամենայն դեպս այնտեղ մենամարտի պարտություն եղավ մեր խաղացողի ու մրցակցի, որի հաշվին հա մրցակիցը գոլ խփեց, տենց կոնկրետ ինչ-որ ստրատեգիայի հետ կապված մենք սխալ թույլ չտվեցինք, բայց որ սկսեցինք մի հենակետայինով խաղալ, ավելի առջևում մի
արձակողական կիսապաշտպան ավելացինք լորեցյանով։ Պաշտպանությունը սենց որ վերցնենք, գլոբալ տենց կոպիտ սխալներ թույլ չենք տվել, նույնը ստանդարտների ժամանակ շատ հստակ գիտակցում ենք, որ Շիրակը բավականին մեծ չափով, մեծ քանակով գոլեր հաղթեց ստանդարտներից, գիտակցում ենք ու շանս չտվեցինք։ Ընդհանրապես գոհեմ, ուղղակի այդ ստիպված փոփոխությունները շատ մեծ ազդեցություն ունեցավ։ Ընդհանուր թիմային պաշտպանությունից էլ են գոհ, որովհետև տենց մեծ ահաշվով գոլային շա ռեալ պահեր չկար Շիրակի մոտ։ Մենակ հեռար հարվածներ էր։